Տիկին Ավանեսյան, այդ մի հատվածը պարզ է, որ եթե գերակատարումը տեղի ունեցել, բժշկական հիմնարկների կողմից իրենց պայմանագրով նախատեսված ծավալի հավելյալ ֆինանսավորում իրականացվել է, դա էլ ըստ կատարողականի, հաշվեկնիչը հիվանդանոցների մասով կոնկրետ բացահայտված ավել վճարման մասով շուրջ 10-12 բժշկական կազմակերպությունների ավել վճարում է ֆիքսել, դուք նշում եք, որ նման բան չկա եւ ավել վճարում չի իրականացվել, խնդրեմ մի քիչ մանրամասնեք, ինչպես է, որտեղից է հայտնվել այս թվերը եւ տարբերությունը ձեր ասացի եւ հաշվեկնիչ պալատի ֆիքսած թվերի տարբերությունը որտեղից է գալիս ձեր պատկերացմամբ կամ ձեր դիտարկմամբ։ Պարոն Զենելը, ներողություն եմ խնդրում, եթե կարելի անգամ մեկ օրինակով, ասենք օրինակ ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոն ՓԲԸ-ի օրինակով ներկայացրեք, մնացածի դեպքում նույն տրամաբանությամբ բարձ գրելին։ Ներողություն, այս թե հարցի շարունակություն որպես, դուք նշում եք, որ ըստ կատարողականների է տրվել բյուջեի պլանավորումը հիվանդանոցների, օրինակ ինձ էլ հետաքրքիր է, 7.880.000 կատարողականով, 4 միլիոն ներողություն, գումարը, վճարումը բազմապատիկ անգամ ավելին, ինչ հիմնավորմամբ է տվել։ Ուրեմն մեկ օրինակով կարող եք ներկայացնել։ Այո, այո, իհարկե, մի վարկյան, ես հենց այդ ձեր վերած օրինակը գտեմ։ Հա, ես այս մասը տեսնում եմ, 768 միլիարդ, չէ, ներողություն, կատարողական է այստեղ ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոն, չէ, 310 միլիոնը եւ 768 միլիոնը։ Մեկ վարկյան։ Այո։ Ուրեմն ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնը, կատարողական R31.08.2021 թվական, եղել է 310.074.182 դրամ, վճարումը իրականացվել է 292.265.686 դրամ, պարտք կազմել է 17.808.000 դրամ, այսինքն ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնը ըստ ուրեմն մեր պետական բյուջեով սահմանված ծրագրի, ինֆեկցիոն հիվանդությունների դեմ պայքարի ծրագրի շրջանակներում իրականացրել է այսքան կատարողական եւ ստացել է այսքան ֆինանսավորում, բայց պետք է ներկայացնեմ, որ ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնը չէ համեմատական է մեր կողմից ներկայացված, ուրեմն այստեղ համեմատման տարբերությունը մեր կարծիքով ինչից է առաջացել, որ ուրեմն հաշվեկնության կողմից վճարումը ինֆեկցիոն ազգային կենտրոն եւ մնացած բժշկական կենտրոններին չի տարբերակվել պետական պատվերի շրջանակներում իրականացված ծառայությունների եւ ներկայացված է ամբողջ ֆինանսավորումը, բայց 21 թվականի ընթացքում մի շարք կազմակերպություններ իրականացրել են նաեւ COVID-ի ուրեմն բուժման գործընթացում են ներգրաված աղել եւ ֆինանսավորվել են նաեւ COVID-ի շրջանակներում, բայց դա իրականացվել է այլ ուրեմն կատարողականների հիման վրա, դրանք հիմնականում իրականացվել են պահպանման ծախսերով եւ մենք մեր հաշվետությունները COVID-ի շրջանակներում իրականացված վարում ենք լրիվ առանձին ուրեմն տողերով։ Տիկին Ավանեսյան, ներողություն, մի հատ ճշտող հարց տամ նոր, պարոն Պապան։ Տիկին Ավանեսյան, այսինքն հաշվեկնիչի ֆիքսած թիվը 768 միլիոնը համտասխանում է իրականությանը, բայց պետ պատվերի վերաբերելի թիվը 292 միլիոնն է, ճիշտ եմ հասկացա։ Այո, տեսեք, կատարողական, որ ներկայացված է միայն պետական պատվերի շրջանակներում իրականացված ծառայությունների կատարողականը, ֆինանսավորումը ներկայացված է բոլոր ծրագրերով իրականացված ֆինանսավորումը, դրա համար էստեղ անհամապատասխանություն կա, հիմա չենք կարող
կատարողականի ուրեմն դիմաց ամբողջական վճարումը դնել եւ ասել, որ կատարողականից ավել է ֆինանսավորվել։ Այս ֆինանսավորումը իրականացվել է COVID-ի ծրագրի շրջանակներում, պահպանման ծախսերի փոխհատուցման սկզբունքով եւ այդ պահպանման ծախսերը ինչպես ինֆեկցիոն կենտրոնը, այնպես էլ մյուս բոլոր կենտրոնները իրականացնում են այլ հաշվետվողական մեխանիզմով։ Տիկին Աղանեսյան եւ Տիկին Մանավազյանի ասացն էլ էլի խնդրեմ անադառնանք, որտեվ այստեղ գումարը շուրջ 20 անգամ է տարբերություն տալիս ազգային ինստիտուտի մասին է խոսքը 7 միլիոն։ Ում մասին եք խոսում, ինֆեկցիոն հիվանդ։ Ազգային ինստիտուտ։ Դե դրա մասը ասում, որ կազմակերպության մասին է խոսում։ Ազգային ինստիտուտի։ Հա, այո։ Այստեղ 7 միլիոն եւ 134 միլիոնի մասն է խոսքը, այս դեպքում տարբերությունը բավականաչափ մեծ է։ Ուրեմն պետք է ասեմ, որ բոլոր այս կազմակերպություններն էլ այստեղ նշված իրականացրել են նույն ակադեմիկոս Ավդալբեկյանի անվան առողջապահության ազգային ինստիտուտը, իրականացրել է նաև այլ կատարողականների հիման վրա ստացել է ֆինանսավորում, բայց պետական պատվերի շրջանակներում, մեր բյուջեով, մեր ծրագրերի շրջանակներում նրա կատարողականը եղել է այսքան։ Հիմա ես կբացեմ, ներկայացնեմ, որ համաձայն 7.880.000 կատարողականի, նա այդ կատարողականի դիմաց ստացել է 7.615.000 ֆինանսավորում։ Ստացել է այլ ծառայությունների շրջանակներում, բայց այդ ծառայությունների կատարողականը ներառված չի այս կատարողականի ցուցանիշների շրջանակներում։ Նորից եմ կրկնում, այլ հաշվետվողական մեխանիզմով է իրականացվել COVID-ի ամբողջ կատարողականը եւ ֆինանսավորումը։ Ես ներողություն եմ խնդրում, այստեղ լսենք հաշվեքննիչ պալատի մեկնաբանությունը եւ արդեն անցնենք առաջ, համեցեք։ Շնորհակալ եմ, ես էլ պտի փորձեմ ճիշտ ասած որոշակի ներածականով սկսել, որովհետեւ մենք անցած անգամ վստեյության հիմնական զեկույցում ամփոփեցինք հաշվեքննության հիմնական արդյունքները, կուզենայի առանց մանրամասներին անդրադառնալու հակիրճ առանցքային մեր կողմից համարվող մի քանի կետի անդրադառնալ, որոնք տեղ են գտել հաշվեքննության մեջ։ Դրանցից առաջինը երկու համակարգերում առկա տեղեկատվության համադրումն է։ Մեկը Արմետ էլեկտրոնային առողջապահության համակարգում տեղ գտած տվյալների մասին է խոսքը, եւ մյուսը ֆինանսավորման համար նախատեսված Գանձապետանի գործառնականոր ծրագրային ապահովման կառավարվող շտեմարանում առկա տեղեկատվության մասին է խոսքը։ Այնինչ արել են հաշվեքննիչները, հաշվեքննողները փորձել են համադրել այս երկու տեղեկատվությունը։ Ինչու՞, որովհետև գործող կարգավորումներով նախատեսված է, որ առողջապահությանը վերաբերող բոլոր տվյալները, այդ թվում անձնական տվյալները, բայց բացի դրանից նաև կատարմանը առողջապահության բնագավառում իրականացված ծրագրերի վերաբերող տվյալները պետք է արտացոլված լինեն Արմետ համակարգում, եւ հետեւաբար Արմետ համակարգում արտացոլված տեղեկատվությունը պետք է համադրելի լինի ֆինանսավորման համար կիրառվող շտեմարաններում առկա տեղեկատվությանը։ Առաջին արձանագրումը սա էր, որ առկա է անհամապատասխանություն այս երկու տվյալների միջև։ Ընդ որում, այդ անհամապատասխանությունը ունի բացատրություն, ինչպես Տիկին Ավանեսյանն ասեց մասամբ, այս դեպքում COVID-ի հետ կապված ծրագրերին անդրադառնալով, բայց ուզում եմ մի փոքր անդրադառնալ ֆինանսավորման համակարգին առողջապահության ոլորտում առհասարակ։ Տվյալ դեպքում միայն որպես գնում չի, որ իրականացնում է առողջապահության նախարարությունը ծառայությունների, այլ նաև ունի այլ տեսակ հարաբերություններ բուժհաստատությունների հետ։ Մասնավորապես, օրինակ, տվյալ բուժհաստատության կողմից իր կանոնադրական խնդիրների լուծման նպատակով դրամաշնորհի տրամադրում։ Բայց այս դեպքում նույնպես ենթադրվում է, որ առկա է դրամաշնորհային պայմանագիր, ընդ որում համոզվել ենք, որ առկա են դրամաշնորհային պայմանագրեր, եւ դրամաշնորհային պայմանագրերը նույնպես ենթադրում են որոշակի կատարման աստիճանի բացահայտում, այսինքն հաշվետվությունների ներկայացում տվյալ բուժհաստատությունների կողմից առողջապահության նախարարությանը, դրա նկատմամբ նախարարության վերաբերմունքի ձևավորում եւ նոր դրա հիման վրա ֆինանսավորման հատկացում։ Տարբերությունը բացատրվում է այն հանգամանքով, սա հաշվեքննության եզրակացության մեջ չկա եւ դրա պարտավորությունը ստեյության չի էլ եղել, որ պիտի արտացոլված լիներ, այս մեկնաբանությունը նկատի ունեմ, որ ամբողջը չի, որ ներառված է Արմետ համակարգում։
Հետևաբար այն համակարգը, որտեղ պիտի տեղեկատվությունը ամբողջապես ներառված լիներ, չունի այդ հնարությունը, ընդ որում, երբ որ որպես սպառողել փորձում եք օգտվել եւ ձեր վերաբերյալ տեղեկատվություն ստանալ, պատուհանը շատ ճշգրտորեն արտահայտում է իրական վիճակը, ասում այստեղ արտահայտված է այնքան, որքանով բուժհաստատությունները ներմուծել են այդ տվյալները, այսինքն այդ համակարգը չի կարող ինքը գնալ տեսնել դարակներում ինչ կա, վերցնել դրանք իր մեջ ներառել, որ մենք էլ կարողանանք հաշվեքնության ընթացքում համադրել իրար հետ, տեսնել ֆինանսավորումը ամբողջությամբ համապատասխանում է կատարողականներին թե ոչ, այսինքն կատարողական բարի օգտագործումը այստեղ միայն գնման պայմանագրի շրջանակում ստացված կատարողականներին չի, որ վերաբերվում է։ Սա առաջին արձանագրումն է եղել, երկրորդը նույն կատարողականներից շեղվող վճարումների մասին է խոսքը, տվյալ դեպքում այո, չի եղել իրավիճակ, երբ հաշվի առնելով արդեն այս քիչ առաջ նշածս հանգամանքը, այսինքն վերցնելով միայն գնման պայմանագրերի կատարողականները, երբ կատարողականից ավել վճարում կատարված լինի, բայց արձանագրումն այն է, որ եղել է կատարողականից պակաս վճարում, կատարողականից պակաս վճարումը այն պարագայում, երբ որ հաշիվը ընդունվել է ամբողջությամբ, այսինքն պատկերացնենք իրավիճակ, որ բուժհաստատությունը ծառայությունը մատուցել է հանրությանը, այդ մատուցված ծառայության վերաբերյալ տվյալները որպես կատարողական ներբեռնել է արմետ համակարգի մեջ, դրա դիմաց հաշիվ է դուրս գրել, որը նախարարությունը ընդունել է գործակալության միջոցով, բայց վճարել է ավելի պակաս, քան նախատեսված էր, այսինքն քան ընդունել է, ինչը նշանակում է, որ պետական բյուջեն ունեցել է տվյալ պահին ժամկետանց վճարման պարտավորություն, այսինքն ընդունել է հաշիվ, բայց դրա դիմաց վճարել է ավելի պակաս չափով, սա հաջորդ խնդիրն է եղել, որ արձանագրվել է։ Պարոն Ջանջուկազյան, մենք դեռ կիսենք հարցերը, դեռևս խոսում ենք ավել վճարման մասին, այստեղ ըստ Տիկին Ավանեսյանի մեկնաբանության հաշվեքնիչ պալատը համեմատել է երկու իրար հետ անհամեմատելի բաներ, արդյոք համաձայն եք դրա հետ, որովհետև եթե ֆիքսում ենք, որ կատարողականը 310 է եւ դրա դիմաց ըստ առողջապահության նախարարության մեկնաբանության դնում ենք բոլորովին այլ թիվ, որը ներառում է կատարողականի թիվը գումարած այլ բաներ, արդյոք հաշվեքնիչ պալատը երկու իրար հետ անհամեմատելի ցուցանիշներ իրար կողք դրել եւ համեմատել է, թե ոչ, համաձայն եք դրա հետ, թե ոչ։ Ոչ, ասեմ ինչու, պարոն Պապոյան, որովհետև համապատասխանության գնահատական հնարավոր է տալ ամբողջական պատկերի հիման վրա, իսկ ամբողջականն այն է, որ արմետ համակարգում պիտի արտացոլված լինի ամեն ինչ, այսինքն չկա այդպիսի բացառություն, եթե բացեք այդ համակարգի նկարագրությունը, դրա համար ձևավորված տեխնիկական բնութագիրը, որի հիման վրա ձեռք է բերվել այդ ծառայությունը, այնտեղ պետք է արտացոլված լինի ամեն ինչ։ Ես դրա համար այդ երկու համատության մեջ ասացի, որ այս ավել վճարման դեպքը ինչով է բացատրվում, մենք այդ մեկնաբանությունն ենք ասում, որ տեսնում ենք, որ ընդեղ կատարողականը գործակալությունից գնման պայմանագրի շրջանակում ստացված կազմում է որոշակի մեծություն, դրանից ավել վճարվածը բացատրվում է մնացած ծրագրերի շրջանակում նույն առողջապահության նախարարությունից նույն բուժհաստատություններին վճարված գումարներով, բայց դրանք նույնպես պիտի արտացոլված լինեին այդ համակարգում։ Այսինքն, եթե մի քիչ պարզաբանենք, որպեսզի նաև մեզ հետևող քաղաքացիների համար պարզ դառնա, այսինքն իրականում պետք էր վճարումները այս թվերը լինեին, բայց կատարողականները ավելի մեծ թվեր լինեին, որպեսզի այդ համատությունները այսպեսի մեծ տարբերություն չլիներ։ Եթե մենակ այդ ավելի մասնենք դիտարկում, այո, որովհետև քիչ հետո այդ որ կանգ առանք մենք եւ այն պակաս վճարումներին անդրադարձանք, հենց դա ցույց է տալիս, որ տարբերություններ կարող են լինել նաև հակառակ ուղղությամբ, այսինքն եթե ավել վճարման մասն ենք նայում, ապա այո, կատարողականները պետք է արտացոլված լինեն երկու տեղում եւ այստեղ մենք պետք է անհամապատասխանություն չունենայինք ընդհանրապես։ Շատ լավ, ես եթե ամփոփեմ ու պատգամավորներին արդեն հարցերի իրավունք տամ, ստացվում է այսպես, որ մենք եթե ճիշտ եմ հասկանում, որ սա նաև մեզ հետևողների համար, վճարումների հետ մասով այստեղ ամեն ինչ ճիշտ է, պարզապես կատարողականներում, քանի որ արմետ համակարգում ոչ բոլոր ինֆորմացիաներն են տեղակայված, կատարողականները պիտի իրականում ավելի մեծ լինեին, եւ այդ պարագայում մենք փաստացի ունենք անհամապատասխանություններ, քանի որ արմետ համակարգում ոչ բոլոր ինֆորմացիան է տեղակայված, բայց մենք չունենք օրինակ խեղաթյուրում, մենք չունենք գումարի ավել վճարում, մենք չունենք
ֆինանսական, այսպես ասած, չարաշահում, եթե ես ճիշտ եմ հասկանում։ Շնորհակալ եմ, հարցը շատ կոնկրետ է, մենք այդ ամեն ինչ ճիշտ էի պատասխանը ներկա փուլում դժվարանում ենք տալ, ինչը երբ որ շարունակենք քննարկումը, ես կփորձեմ մանրամասնել, թե ինչու։ Ինչ տվյալներ են մեր կարծիքով, որ լավ կլինի, որ ներքին հսկողական համակարգեր լինեն և դրանք բացահայտեն, որ հնարավոր լինի դրա վերաբերյալ դատողություն անել։ Այս փուլում առաջարկում եմ այդ ամեն ինչ ճիշտ են արկախենք, մնացածը այո, բացատրություն ունի, թե ինչու է արմետ համակարգում ներառված կատարողական բացատրություն, բայց ներողություն ոչ արդարացում, էլի, այսինքն մենք տեսնում ենք, թե ինչով է դա պայմանավորված, բայց այն մասին հարցի առաջարկում եմ անդրադառնալ փոքրինչ ավելի ուշ, թե արդյոք վճարումները հենց այդքան պիտի լինեին, շատ թե քիչ, դրա վերաբերյալ դատողությունը դեռ կարծում եմ պետք է ներառվի։ Ձեր ասածով կներեք, Գիմանյան, ստացվում է, որ խնդիրը բուժիմնարկների կողմից է ենթադրաբար, որոնք ոչ պատշաճ ձևով են մուտքագրել։ Ես ձեռնպակ կմնայի դա ուղղակի բուժ հաստատություններին որպես պատճառ այս դեպքում դիտարկել։ Ես կարծում եմ, որ մենք պետք է գտնենք համակարգային լուծում մեխանիզմի իմաստով, որ հնարավորություն տա այս խնդրին այլևս հաջորդ անգամ չանրադառնալ, որտեղ համարում եմ, որ ոլորտում ավելի կարևոր խնդիրներ են կամ շնորհակալ եմ։ Ինչի եմ ասում, որովհետև Տիկին Ավանեսյան նշեց, որ 272 միլիոն է փոխանցվել, ոչ թե 768, այսինքն վեճը վճարված գումարի մասին է, այլ ոչ կատարողականի, կատարողականով համարժեքը ձեր երկու տված թվերը։ Եթե թույլ տաք, խոսքը այդ վճարված մասին էր վերաբերում, այն ինչ որ Տիկին Ավանեսյանն ասաց, նկատի ուներ գնումների, ներողություն, գնումների չէ, գործակալության կողմից կնքված գնման պայմանագրի շրջանակում կատարողականի դիմաց վճարված գումարի մասնախոսքը, որը տարբեր չի, որը ճշգրտորեն նույնն է, այսինքն դա չի էլ կարող տարբեր լինել, որտեվ աղբյուրը նույնն է, այսինքն մենք վերցնում ենք նույն տվյալների շտեմարանից։ Ստեղ գալիս է հաջորդ հարցը, որին քիչ առաջ անդրադարձա, շնորհակալ։ Շատ շնորհակալ եմ, պարոն Ջանձյան, ես միանշանակ համաձայն եմ ձեզ հետ, որ մենք ժամանակի ինչ-որ մի կտրվածքում պետք է մեր արմետ համակարգում ունենանք մեր բոլոր ծրագրերով և ոչ միայն բոլոր պետական պատվերի շրջանակներում իրականացվող ծառայությունների, այլ ընդհանրապես բոլոր բժշկական ծառայությունների ամբողջական տեղեկատվական տվյալների ամբողջությունը, որպիսի նման մի քանի տարբեր տեղեկատվական աղբյուրներից հավաքագրելու և գանձապետարանից ֆինանսավորումներ իրականացնելու համադրելությունը շատ այսպես հեշտ լինի և հստակ լինի։ Եվ այդ ճանապարհով միանշանակ մենք գնում ենք վերջին երկու տարիների ընթացքում արմետ համակարգի տեղեկատվական տվյալների ամփոփման շրջանակը շատ այսպես էականորեն փոխվել է և մենք այդ ճանապարհով գնալու ենք միանշանակ։ Այստեղ եթե կարելի ես մի փոքր ճշգրտեմ, պարոն Զենալյան, ուրեմն բժշկական կենտրոնների կողմից այս ծրագրերի շրջանակներում բոլոր ուրեմն հայտերը, բոլոր դեպքերը ներառված են արմետ համակարգում և դրանք չեն կարող ֆինանսավորել այլ պարագայով։ Հարցն է անում է, որ բժշկական կենտրոնը բացի պետական պատվերի շրջանակներում տվյալ ծրագրից իրականացնում է նաև այլ ծրագրեր, որոնք, որ պարոն Ջանջուղազյանը ինչպես ասեց, եւս ֆինանսավորվում է առողջապահության նախարարության կողմից այլ ձևերով, դրամաշնորային պայմանագրերով, ծառայությունների գնման պայմանագրերով, ելի նորից կրկնում եմ, օրինակ COVID-ի ծառայությունները, բայց դրանք էլ ֆինանսավորվում են պահպանման ծախսով, ուրեմն փաստացի կատարված ծախսերի դիմաց փոխհատուցման սկզբունքով, եւ ունենք նաեւ օրինակ հոգեբուժական կազմակերպությունները, հոգեբուժարաններ, ներողությամբ խնդրում բարի համար, հոգեկան առողջության կենտրոնները ֆինանսավորվում են ինչպես պահպանման ծախսով, այնպես էլ ուրեմն դեպքերի դիմաց որոշակի փոխհատուցման, այս պարագայում ֆինանսավորման երկու սկզբունքն էլ կիրառվում է։ Այո, հենց այս տարբերությունը առաջացել է նրանում, որ կատարողականը ներկայացվել է միայն մեկ ծրագրի կատարողականը, բայց ֆինանսավորումը ներկայացվել է ընդհանուր ամբողջական ֆինանսավորումը տվյալ բժշկական կենտրոնի։ Եվ այո, մենք քայլ-քայլ պիտի գնանք նրան, որ թե կլինիկական տվյալները ամբողջապես ներառված լինեն արմետ համակարգում, թե մեր ծրագրերի բոլոր մյուս ծրագրերի կատարողականները փուլ-փուլ մտնեն արմետ համակարգ, որպեսզի մեր գործընկերներն էլ այսպես շատ հեշտությամբ համադրեն այս տվյալները։ Ինչ կապված է
կատարողականից նվաս ֆինանսավորման հետ, այո, մենք այստեղ միանշանակ իմ կողմից հնչեցված թվերում էլ ունենք, բայց եթե մենք հաշվեքնության արդյունքները դիտարկեինք տարեկան կտրվածքով, կտեսնենք, որ այստեղ էլ ընդունված կատարողականների դիմաց ֆինանսավորումը եղել է ամբողջական ամիսների կտրվածքով, այո, տվյալ ամսում կարող է լինել ընդունված կատարողական, որը չի տեղավորվել իր բյուջեի ուրեմն ֆինանսավորման համամասնության մեջ և տեղափոխվել է հաջորդ ամիս ֆինանսավորման մեջ, այսինքն մենք 12-րդ ամսի վերջում մարում ենք բոլոր այս ընդունված, բայց չֆինանսավորված կատարողականները և 21 թվականի արդյունքում ունենք, չունենք որևէ կրեդիտորական պարտք բժշկական կենտրոնների առաջ։ Դեպքերը միանշանակ, բոլոր դեպքերը մուտքագրվում են Արմեդ, այո։ Դեպքերը մուտքագրվում է ֆինանսավորումը երկու մեխանիզմով է իրականացվում, մի շարք կազմակերպություններ, որոնք որ ընդգրկվում են միայն COVID-ի այսպես պիկերի ժամանակ որպես լրացուցիչ աջակցող մահճակալներ, օրինակ բերեմ Արմենիա բժշկական կենտրոն, Աստղիկ բժշկական կենտրոն, նրանք ըստ դեպքի են ֆինանսավորվում, բայց Սուրբ Գրիգոր Լուսավորիչը ֆինանսավորվում է ըստ պահպանման ծախսի։ Պարոն Ջանջուղասյանը, հետո Տիկին Մանուկյանը հարցի համար։ Ձեր թույլտվությամբ կուզենայի այդ նաև պարզաբանել, թե ինչն է եղել հիմքում ընկած հաշվեքնողների կողմից այսքան այս հարցին ուշադրություն դարձնելու հրթապատճառը։ Մեզ թվացել է, ճիշտն ասած, որ Արմեդը ոչ թե դեռ երկար ճանապարհ ունի անցնելու, այլ ինչպես որ ճանապարհային քարտեզը իր ներդրման ենթադրել է, ինքը արդեն ներդրված է և ամբողջապես տրամաբանական կլինի, որ դրա մեջ ներառված լինեն բոլոր կատարողականները, որովհետև այլապես, եթե օրինակ հաշվեքնողների տրամադրության տակ լիներ ժամանակացույց, որով ենթադրվում էր, որ օրինակ դրամաշնորային պայմանագրերի շրջանակներում մատուցված ծառայությունների Արմեդում կատարողականների դրանց արտացոլումը տեղի ունենալու 2022 թվականին կամ 23 թվականին, բնականաբար այսպիսի արձանագրում տեղ չէր գտնի, բայց մենք հարկենք համարել, ուշադրություն հրավիրել են հանգամանքի վրա, որ ըստ էության ենթադրվում է, որ համակարգը ներդրված է, բայց այդ ներդրված համակարգում ամբողջական տեղեկատվությունը բացակայում է, ինչը իր հետևից մեր կարծիքով խնդիրներ է բերում ոչ միայն բովանդակային առումով, որը Տիկին Հարանեսյան ձեր ուշադրության երևի ամենօրյա կենտրոնում է, այլ նաև ֆինանսական հետևանքների առումով, որին քիչ հետո, երբ որ արդեն այս մասը համարվի ավարտված, ձեր թույլտվությամբ ես կանրադառնամ։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, հարցի համար համեցեք։ Տիկին Հովհաննեսյան, երեք հարց ունեմ, առաջինը ավելի ընդհանրական է, արդյոք ձեր պատասխաններից ես ճիշտ հասկացա, որ դուք համամիտ չեք առողջապահության գործակալության պետի տեղակալի հետ, ով նախորդ քննարկման ժամանակ հայտարարում էր, որ հաշվեքնիչ պալատը իր ընթացիկ եզրակացությունում համադրել է անհամադրելին, ոչ ճշգրիտ տվյալներ է ներկայացրել և պատկերավոր ասած վերցրել է Excel ֆայլը և ինչ թիվ ուզեցել է պատականության սկզբունքում ենտեղ գրել է։ Երկրորդ հարցս վերաբերում է ավել վճարված աշխատավարձներին և թերևս այս հարցի պատասխաննել բխելու է ձեր առաջին հարցի պատասխանից։ Ընթացիկ եզրակացությունում նշվում է, որ աշխատավարձի հաշվարկման տեղեկագրերի և անհրաժեշտ այլ փաստաթղթերի հաշվեքնությամբ արձանագրվել են մի շարք անհամապատասխանություններ և խեղաթյուրումներ, ուզում է հասկանալ, թե ինչով են պայմանավորված կոնկրետ ավել աշխատավարձ վճարելու հետ կապված այս անհամապատասխանություններն ու խեղաթյուրումները, և երրորդ հարցը շատ ավելի կոնկրետ է, ընթացիկ եզրակացությունում նշված է, որ նախարարությունը չի պահպանել օրենքի պահանջը և չունենալով աշխատավարձի ֆոնդի տնտեսված միջոցներ 2020 թվականին փորձաշրջան անցնող նորանշանակ աշխատակիցների աշխատանքները համակարգելու համար թվով 4 աշխատակցի պարգևատրել է շուրջ 2 միլիոն դրամով։
Նախարարությունը չունենալով տնտեսված միջոցներ չի կարողացել վճարել այդ գումարը, ավելին 2020 թվականի տարեկան հաշվետվությունով անգամ չի ձևակերպել այն որպես կրեդիտորական պարտք։ Նշված գումարը վճարվել է 2021 թվականի բյուջեի հաշվին։ Ինձ հետաքրքիր է, թե ովքեր են այս 4 աշխատակիցները, կոնկրետ ինչ աշխատանք են կատարել եւ ինչով է պայմանավորված եղել նրանց այդպես հրատապության եւ առաջին անհրաժեշտության սկզբունքով պարգեւատրելը այն դեպքում, երբ նախարարությունը չի ունեցել դրա համար տնտեսված միջոցներ։ Մինչև Տիկին Աղանեսյանը պատասխանի, Տիկին Մանուկյան, անհամապատասխանություն, այո, բայց ոչ խեղաթյուրում։ Խեղաթյուրում այդ մասով խեղաթյուրում բառը այլ ընկալում ունի եւ այլ հետևանքներ է ենթադրում, անհամապատասխանությունը այլ եւ առավելևս այս պարագայում կոնկրետ պարզեցինք, որ անհամապատասխան խեղաթյուրման մասին է խոսքը, այլ անհամապատասխանության մասին է խոսքը։ Ես եզրակացությունից բառացի եմ մեջ բերել անհամապատասխանություններ եւ խեղաթյուրումներ եւ կխնդրեի նախարար պատասխանել, թե հարցը նախարարին է ըղված։ Շնորհակալություն հարցի համար։ Ես կարծում եմ իմ առաջի հատվածում ես մանրամասն ներկայացրեցի առողջապահության նախարարության դիրքորոշումը եւ ավելացնելու որևէ բան չունեմ։ Երկրորդը, ինչ կապված է ավել վճարված աշխատավարձերի հետ, այո, մի շարք դեպքերում ուրեմն մեր աշխատակիցները զբաղեցրել են ժամանակավոր պաշտոնակատարի դերում են հանդես եկել եւ վճարվել են համապատասխան այդ պաշտոնի գործակիցներով։ Պետք է հիշեցնեմ, որ եւ 2020 թիվը եւ 2021 թվականը առողջապահության նախարարության համար եղել են գեր ծանրաբեռնված տարիներ։ Մենք բացի մեր ընթացիկ ծրագրերից, մեր փոքր աշխատակազմով իրականացրել ենք նաեւ ամբողջական COVID-ի դեմ պայքարի լայնածավալ միջոցառումները եւ իրականացրել ենք թե պատերազմի ընթացքում, թե հետ պատերազմական ողջ բժշկական օգնության տրամադրման գործառույթները։ Եվ այո, որոշ դեպքերում մենք ընդունում ենք, որ ժամանակից ավել մրցույթների, ուրեմն հայտարարման եւ անցկացման գործընթացները որոշակիորեն հապաղել են, եւ այդ բոլոր դեպքերը արդեն իսկ ուրեմն ուղղվել են 2021 թվականի երկրորդ հատվածում, բոլոր մրցույթները իրականացվել են եւ մրցույթներում հաղթողները նշանակվել են արդեն կոնկրետ պաշտոնների։ Այս դեպքում մենք այսօր մենք որևէ ժամկետից ավել ուրեմն թափուր հաստիկ չունենք զբաղեցրած։ Եվ ինչ կապված է պարգևատրումների հետ, ես կխնդրեմ, եթե կոնկրետ աշխատակցի է վերաբերվում, իմ գործընկերները հավելեն, եթե ինչ-որ այս պահին չեմ մտաբերում ու մասին եք խոսում, այո, եւ 2020 թվականի եւ 21 թվականի ընթացքում նախարարության անձնակազմը ստացել է պարգևատրումներ եւ կարծում եմ, որ լիարժեք արժանի են եղել այդ պարգևատրումներին։ Իսկ կոնկրետ դեպքերով, եթե ունեք աննազգանունը, ասեք, մեր աշխատակիցը կպարզաբանի, թե որ դեպքն է դա։ Շատ լավ, ամեն դեպքում Տիկին Մանուկյան, այստեղ 4-րդ կետում, 6-րդ էջում գրված է անհամապատասխանությունների վերաբերյալ։ Պարոն Պապյան, 10-րդ էջում բառացի եմ մեջբերում աշխատավարձի հաշվարկման տեղեկագրերի եւ անհրաժեշտ այլ փաստաթղթերի հաշվեքննությամբ արձանագրվել են մի շարք անհամապատասխանություններ եւ խեղաթյուրումներ։ Սա 1, 2-րդ հերթին, ինչ վերաբերում է 4 աշխատակիցներին, ովքեր պարգևատրվել են, դա նույնպես ընթացիկ եզրակացության մեջ է նշված, այստեղ անազգանուն նշված չէ, եւ եթե դուք տեղեկություններ չունեք, չնայած զարմանալի է, որ չունեք, ինչպես չունեք, կակնկալի է, որ հաշվեքնիչ պալատը գոնե ներկայացներ, պարզաբաներ, հասկանայինք ինչ է տեղի ունեցել։ Ամեն դեպքում ես շարունակեմ, այդ 4 աշխատակիցների մասով վերևում գրված է անհամապատասխանություններ, խեղաթյուրումները պաշտոնական դրույքաչափի հաշվարկման գործակցի մասին է վերաբերվում։ Այդ կետի հետ կապված մենք չունենք խեղաթյուրում, Տիկին Մանուկյան, դա եկեք հստակ ֆիքսենք։ Չէ, դա շատ կարևոր է, շատ կարևոր է, խեղաթյուրումը այլ բան է, անհամապատասխանությունը այլ բան, իհարկե, համեցեք։ Խնդրեմ, Տիկին Մնացականյան, եթե ավելացնելու բան ունեք, հա։
Շնորհակալություն, ես ուղղակի կուզենայի պարզաբանել այդ հավելյավճարները, դա տրվել է օրենքով սահմանված կարգով, այսինքն փորձաշրջանը, երբ որ ինչ-որ մեկը նշանակվել է նոր պաշտոնի, սահմանվել է համակարգով, և համակարգով 6 ամիս հետո կամ 3 ամիս հետո պարգևատրվել է դրա համար։ Դա զուտ այդ հավելյավճարի մասին է խոսքը։ Հաշվեքնիշ պալատը ունի արձանագրումս այս հարցի հետ կապված, որովհետև նախարարությունը կա հարց, նախարարությունը ունի իր մեկնաբանությունը, հաշվեքնիշ պալատը այստեղ մեկնաբանություն։ Նախարարության մեկնաբանությունից չհասկացվեց, համաձայն է արձանագրվածի հետ, թե ոչ։ Այսինքն պարզաբանում տրվեց, թե ինչու է այսպես արվել, բայց անհամաձայնություն կա արձանագրված անհամապատասխանությունների առնչությամբ, թե ոչ, սա պարզ չեղավ, ճիշտ ասած իմ համար։ Որ հարցի վերաբերյալ, պարոն Ջարդուղազյան, խոսքը վերաբերում է աշխատակազմում, ներեցեք, ես նորից, հա շատ հազար ներողություն պարոն Ջարդուղազյան, ես նորից մեջ բերեմ այդ հատվածը, նախարարությունը չի պահպանել օրենքի պահանջը, ասեք որ էջից է կարդում, որ ձեզ հետևեմ, 9-10-ի վերջ, 10-ի սկիզբ, նախարարությունը չի պահպանել օրենքի պահանջը և չունենալով աշխատավարձի ֆոնդի տնտեսված միջոցներ, 2020 թվականին փորձաշրջան անցնող նորանշանակ աշխատակիցների աշխատանքները համակարգելու համար, թվով 4 աշխատակցին, ու ես կրճատումներով եմ ասում ամեն դեպս, պարգևատրել է շուրջ 2 միլիոն դրամով։ Նախարարությունը չունենալով տնտեսված միջոցներ չի կարողացել վճարել այդ գումարը, ավելին 2020 թվականի տարեկան հաշվետվությունով անգամ չի ձևակերպել այն որպես կրեդիտորական պարգ։ Նշված գումարը վճարվել է 2021 թվականի բյուջեի հաշվին։ Այն, որ պետք է ձևակերպել կրեդիտորական պատկի, իհարկե համաձայնենք, բայց ինչ որ կապված է ուրեմն վերանշալ գումարը վճարվել է, ի վերջո այդ գումարը վճարվել է նրանց։ Ես ներողություն եմ խնդրում, էլ հարց էստեղ վճարվել չվճարվելը չի, այլ այն է, որ դուք վճարել եք օրենքի պահանջները չկատարելով և չունենալով աշխատավարձի ֆոնդի տնտեսված միջոցներ, այս բանալի բառը էստեղ է, ձևակերպումն էստեղ է, ինչ ունեք դրա հետ կապված ասելու։ Ես եզրահանգումը նորից կարդամ և թող նախարարության ներկայացուցիչները, ովքեր պատասխանատու են այս մասի համար, արձանագրեն, արձագանքեն, աշխատանքային օրենսգրքի եզրահանգումը այսպիսին է հաշվեքնիշ պալատի, աշխատանքային օրենսգրքի 164-րդ հոդվածի առաջին մասի, ինչպես նաև պետական պաշտոններ և պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 22-րդ հոդվածի 9-րդ մասի պահանջները չպահպանելու հետևանքով նախարարությունն ունեցել է 36.192.300 դրամի գերածախս։ Այս սրա մեկնաբանությունը նախարարությունից և հաշվեքնիշ պալատից կխնդրեի ստանալ։ Սկզբից դուք։ Ուրեմն այսպես, մեկնաբանը պարզաբան է, տվյալ հոդվածներով գերածախսը, այո, ընդունենք, որ ավելացել է, արձանագրված է, և դա պայմանավորված է զուտ այդ հոդվածներով արձանագրված գերածախսին, որը և հաշվի առնելով, որ ժամանակահատվածը 9 ամիսն է, տարեկանում բնականաբար դա չի կարող արձանագրվել, որ տվյալ հոդվածով գերածախս լինի։ Նորից անդրադառնամ 3-4 աշխատանք։ Ինչու՞ չի կարող։ Պակաս եք վճարելու մյուս 3 ամիսների համար։ Չէ, քանի որ 9 ամսվա հաշվեքննությունն է, 9 ամսում կարող է հոդվածների մասով գերածախսեր լինի, բայց տարեկանի մասով դա բացառվում է։ Տավարձի վճարման գերածախսը ինչ է, այսինքն դեկտեմբերին ավելի շուտ եք վճարել։ Չէ, ուղղակի երբ որ բյուջեով հաստատվել է տվյալ հոդվածով հնարավորության գումարի չափը, մենք ունեցել ենք տվյալ 9 ամսվա համար գերածախս, դա պայմանավորված է եղել հիմնականում արձակուրդների ավելի շատ քանակով տրամադրելուն, պլանավորվածից ավելի շատ են արձակուրդային գումարները եղել դրա համար։ Բայց այստեղ հստակ օրենքի կետի խախտում է արձանագրված, օրենքի կետի խախտում է արձանագրված, իսկ 4 աշխատող, այսինքն օրենքով իրավունք սխալ էիք պլանավորել, բանա 100 հոգի պիտի գնար արձակուրդ, 10-ին էիք գրել արձակուրդ։ Չէ, պլանավորման հետ կապված չէ, դա զուտ նախկին արձակուրդները, որ մենք 21 թվականին ենք վերցրել դրանով պայմանավորված, այսինքն նախկինում չմարդական արձակուրդները, իսկ ինչի՞ չէին գնացել արձակուրդ, իսկ կարող է COVID-ի պատճառով իրապես արձակուրդում էին ամբողջ տարի գտնվել, բայց հետո էլ մի հատ էլ արձակուրդ եք տվել։ Պապայան, ներեգություն էլի, առողջապահության
նախարարությունում եւ 2000 ես ինքս չեմ գնացել ուրեմն 21 թվականին արցակուրտ, որովհետեւ ուղակի պահ չեմ ունեցել արցակուրտ գնալու, այո, դա աշխատանքային ուրեմն պայմանագրի գուցե խախտում է, բայց փաստացի առողջապահության նախարարությունը այո, իր աշխատակիցների հաշվին կներեք իրականացրել է իր գործառույթները, թե պատերազմով պայմանավորված, թե կովիդով պայմանավորված։ Եվս նշեմ, որ մեր նախարարության ուրեմն ընդհանուր հաստիքացուցակը բավականին փոքր է եւ նորից եմ կրկնում, այդ հաստիքացուցակը առանց ավելանալու ուրեմն իրականացրել է նաեւ իր ընթացի գործառույթներին հավելյալ երկու շատ խոշոր մարտահրավերների դիմաց պայքար։ Ես ներողություն եմ խնդրում, պարոն Ջանջուղազյան, հերթական անգամ ձեզ ընդհատում եմ, կներեք, ուղղակի ես նախարարությունից չեմ լսում իմ հարցի պատասխանը։ Ինչու է նախարարությունը պարգևատրել 4 աշխատակցի, եթե դրա համար չի ունեցել աշխատավարձի ֆոնդի տնտեսված միջոցներ եւ չի պահպանել օրենքի պահանջը։ Այս հարցի պատասխանը ինձ կարող եք տալ։ Ուրեմն այո, ընդունում ենք, որ 2020 թվականի ընթացքում, եթե չէր ունեցել իր աշխատավարձի ֆոնդի ուրեմն տնտեսված միջոցներ, ուրեմն պետք է պարգևատրումից զերծ մնալ, բայց նորից եմ կրկնում, հաշվի առնելով ստեղծված իրադրությունը, ուրեմն պարգևատրման այնուհանդերձ ներկայացվել են։ Այսքան կարող ասեմ։ Բայց ասելիք ունեք, պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ։ Թեմայից հետո ձեզ կկրկնեմ։ Շնորհակալություն։ Ուզում եմ մի փոքր լրացիչ պարզաբանում տալ, թե ինչու են հաշվեքնողները աշխատանքային օրենսգրքի այս դրույթին կոնկրետ այս դեպքում այսքան ուշադրություն դարձրել, որովհետև խոսքը վերաբերում է առողջապահության նախարարությանը եւ խոսքը վերաբերում է հանգստի իրավունքին եւ խոսքը վերաբերում է վերականգնվելու հնարավորությանը եւ պատշաճ աշխատելուն։ Այս 36 միլիոն գերածախսից 34 միլիոնը բացատրվում է տեղափոխված արձակուրդների հանգամանքով, այն 2 միլիոնը մյուս հանգամանքով, ինչը որ քիչ առաջ Տիկին Մանուկյանը ընթերցեց։ Այդ 2 միլիոնի հետ կապված, ճիշտ ասած, այդ պարզաբանումը, որ սա 9 ամսվա հաշվեքնությունն է, տեղին է, ու դրա համար էլ էս 2 միլիոնը այստեղ արտացոլվել, որովհետև դա 2020 թվականից է տեղափոխվել։ Խոսքը տվյալ դեպքում վերաբերում է 2020 թվականի ընթացքում ստանձված ավելի մեծ պարտավորության մասին, քան բյուջեով դրա հնարավորությունը եղել է։ Մնացածը հետևանքային են։ Դա կրեդիտորական որպես պարտ ձևակերպվելա, թե չի ձևակերպվել, դա հարցի մյուս կողմն է։ Անհամապատասխանությունն է, որ չի ձևակերպվել, բայց բովանդակային առումով խնդիրը արձանագրվել է այն պատճառով, որ ըստ էության գերածախսը առաջացել կոնկրետ գործողությունների արդյունքում եւ ինչը հանգեցրել է 21 թվականի հնարավորության սահմանափակման, որտեղ 21 թվականն էլ անսահման հնարավորություններ չունի։ Էս է եղել պատճառը, թե ինչու այն 9 ամսվա հաշվեկնության մեջ ինքը տեղ գտել։ Ուզում էի ասել նաև, որ այդ 36 միլիոնից 34-ը բացատրվում է այդ արձակուրդների հանգամանքով, բայց երկուսն էլ առանձին քննարկման առարկա են, ընդ որում ինչու է դա նաև այստեղ դրա վրա ուշադրություն հրավիրվել, որտեվ սա համակարգային խնդիր է։ Այն ինչ որ Տիկին Անիսյանն ասեց, դա մենակ առողջապահության նախարարության մոտ չի, ցավոք սրտի։ Ենթադրում եմ, որ Տիկին Անիսյան, դուք պիտի ջանք գործադրեք, որ բոլորը օգտվեն այդ հանգստի իրավունքից, որպեսզի ավելի արդյունավետ կարողանան աշխատել։ Լրիվ ձեզ հետ համաձայն եմ եւ շատ տեղին էր ձեր կշտամբանքը, այո, հենց առողջապահության նախարարությունը առաջինը պետք է այսպես շատ խստորեն հետևի աշխատակիցների առողջության պահպանման պարտավորությանը։ Շատ լավ, ես Տիկին Մանավազյանին հետո պարոն Խաչատրյանին հերթականությամբ հարցի իրավունք տամ, բայց քանի որ ես բարձրացրել եմ այս հարցը, ես հարկեմ համարում եւս մեկ անգամ մեկնաբանություն, այո, եւ մեր դիտարկումը ներկայացնել, ըստ էության, այո, մենք այստեղ չունենք ֆինանսական միջոցների չարաշահման իրավիճակ, պարզապես մեր առողջապահության նախարարությունում պետական պաշտոններ զբաղեցնող անձինք պետք է 20 թվականին գնային արձակուրդ, դա որպես պետություն մեր պարտավորությունն է, բայց ենթադրում եմ COVID-ի պատճառով չեն գնացել արձակուրդ, այսպես մեծ ծանր ծանրաբեռնվածության մեջ են եղել եւ դա գնացել է 21 թվականին, բայց սա իհարկե
Այսպես ձևակերպենք, ճիշտ չէ, պետք է մարդը 1 տարվա ընթացքում այնուամենայնիվ աշխատի, որպեսզի էներգություն հանգստանա օրենքով սահմանված չափով, որպեսզի կարողանա տարվա մյուս հատվածը կամ հաջորդ 1 տարին արդյունավետ աշխատել։ Եվ այս առումով դիգիննախարար կխնդրենք, որ իհարկե հույս ունենք այսպիսի ծանր ծանրաբեռնվածությամբ այլևս չեք աշխատի եւ պանդեմիան էլ ըստեղության կնահանջի, իհարկե նաեւ հիշում ենք, գիտենք պատերազմի գործոնը, ծանրաբեռնվածությունը հասկանում ենք, հուսով ենք, որ նման իրավիճակներ չեն լինի եւ նաեւ դրա հետեւանքով այսպիսի իրավիճակներ չեն առաջանա։ Տիկին Մանավազյան, համեցի։ Շնորհակալ եմ։ Տիկին Ավանեսյան, ես նորից պետք է անդրադառնամ նախորդ կատարողականի մասով հետևյալ հարցին։ Երբ կա անհամաձայնություն հաշվեքնիշ պալատի տրված եզրակացության հետ, այդ դեպքում ինչի առողջապահության նախարարությունը չի հայտնում իր դիրքորոշումը, որ մենք գրավոր դա տեսնենք, ունենք դիրքորոշում հայտնած միայն նախարարության կողմից ներկայացվել են աղյուսակներ եւ Ջենոմա ՍՊ-ի կողմից 72,000 դրամի չափով պետական բյուջե կատարած փոխանցման վերաբերյալ բանկային քաղվածք։ Այսինքն ամբողջ այս հաշվետվության ես տես նման տպավորություն եմ ստանում, որ դուք ամբողջ հաշվետվության եզրակացության մեջ ընդամենը այդ մի փոխանցումն էր, որ կարող եք պարզաբանում տալ, որ ընդամենը չի նկատել կամ չի եղել հաշվեքնիշ պալատի բա մնացած մասով որտեղ հիմա պետքա այստեղ քննարկման ընթացքում պարզաբանենք, որ չէ եղել են որոշակի շեղումներ, դուք մեկ, չգիտեմ, Արմեթ համակարգը չի արտացոլված եղել կատարողականների հետ կապված նման թերի, չգիտեմ, պարզաբանումը մի փոքր իմ համար անհասկանալի է, որովհետև պետքա դա որևէ կերպ նախ այստեղ արտացոլված լիներ։ Առողջապահության նախարարության դիրքորոշումը այս եզրակացությունը պետք է հստակ արձանագրված լիներ, որ մենք տեսնենք ձեր դիրքորոշումը։ Այ երբ որ այդ ավել պակաս վճարումների, կատարողականների մասով Արմեթ ծրագրի հետ կապված այդ պարզաբանումները մենք կարդայինք, ուսումնասիրենք, միգուցե եւս էլի հարցեր կունենայինք այդ մասով բարձրաձայնելու, որովհետեւ չկա ձեր դիրքորոշումը այստեղ, ուղղակի գալ ասել, որ համաձայն չեմ հաշվեքնիշ պալատի այս եզրակացության հետ, դա էլ նորմալ չի։ Կարող եմ հապատասխանել։ Ես սկզբից նշեցի, այո, ուրեմն առողջապահության նախարարության պարզաբանումները ամբողջովին ճիշտ ժամանակ չեն ներկայացվել, որովհետև որոշակի ֆայլ տեխնիկական պատճառներով չի կծվել եւ չի ներկայացել, ինչի ներողություն եմ խնդրում, մեղավորությունը այո մերն է եւ մենք պիտի նման անգամ տեխնիկական վրիպակներ թույլ չտանք, դա ներկայացվել է հաջորդիվ, իլրուման ուրեմն ձևով եւ այո, մյուս անգամ կաշխատենք, որ նման նորից եմ կրկնում, տեխնիկական վրիպակներ չլինեն եւ դուք նախորոք տեղեկացված լինեք մեր ամբողջական դիտարկումներին։ Արձագանքը։ Ես կարող եմ այսօրվա մեր հանդիպմանը մի բան արձանագրել, որ չկա ֆինանսական կառավարման եւ ներքին վերահսկողական համակարգ նախարարությունում։ Թեևս թույլ տվեք, խնդիրը ներքին վերահսկողական համակարգից է։ Ու մի բան արձանագրել նաև, որ եթե ֆինանսական կառավարման ներքին վերահսկողական համակարգը կարա բացակայում են այդ համակարգում կառավարումը, չեմ ուզում նաև այդ կարծիքը հայտնել, որ մնացած ոլորտներում կարա նաև լինի թերացումներ։ Շնորհակալ եմ։ Թույլ տվեք ձեզ հետ չհամաձայնվել, մենք ունենք եւ ֆինանսական կառավարում եւ նորից եմ կրկնում, աշխատում ենք, որպիսի տարեց տարի բարելավենք թվայնացման գործընթացը, ես ունենանք համապարփակ տվյալների բազա, թվային բազա եւ մյուս գործառույթները եւս լավացնենք։ Այո, ես նշեցի, որ տեխնիկական վրիպակի պատճառով որոշակի տեղեկատվություն ուշ է հասել պատգամավորներին։ Շատ լավ, ես պարոն Խաչատրյան եմ փոխանցում հարցի իրավունքը, բայց ամենակարևոր արձանագրումը նա է, որ իհարկե մենք տեխնիկական այդպիսի բաց թողումներ կան, բայց ամենակարևոր արձանագրումն այն է, որ մենք հասկացանք, որ այստեղ մենք չունենք խեղաթյուրումներ, մենք այստեղ ունենք, այսպես ասած, տվյալների
ինչ որտեղ նաև անհասկացվածություն հաշվեք ընդ նիշ պալատի եւ նախարարության միջև, արմետ համակարգում տվյալների որոշակի ծավալի բացակայություն, որոշակի անհամապատասխանություններ, բայց մեծ հաշվով այն եւ ինչ որ կարդում ես եզրակացությունից եւ տպավորություն ես ստանում, այսպես ասած, այդ տպավորությունների մեծ մասը, այսպես ասած, այս մեր իմ մոտ կոնկրետ փշրվել է եւ այո, մենք տեսնում ենք որոշակի անհամապատասխանություններ, որոշակի թերություններ, թերացումներ, բայց էական լուրջ խախտումներ ինձ համար գոնե չեն եղել։